Հաճախ թվում է, որ դուրս ենք եկել այն տարիքից, երբ երաժշտական հաղորդումներ պետք է ներկայացնենք, բայց այ հենց հիմա դիտում ենք Ալեքս Քլերի տեսահոլովակը, ովակը դրանից առաջ էլ էլի մեկ կատարում ու մտածում ինչքան լավ կլիներ, որ այս լավ երաժշտությունը դեռ երկար շարունակվեր ու մենք մեր խոսքով չհայտնվեինք այստեղ։ Լավ, գոնե Լուսինեն թող հայտնվի իր խոսքով, սա Չարիկի փոքրագույնն է։ Եկեք ողջունենք նրան։ Բարի լույս երելի հեռուստադիտողներ, Չարիկի փոքրագույնը ողջունում է ձեզ։ Փոքրագույնից մի քիչ ավելի մեծ հատվածը ևս այստեղ է, բարև ձեզ շատ։ Բարև սիրելի Լուսինե, եւ այսպես երեք առիթ չունեցանք խոսելու, լավ ես արթնացել, Եվրատեսիլը լավ ես դիտել, ամեն ինչ նորմալ է։ Եվրատեսիլը չհասցրեցի դիտել ուղիղ եթերում, միևնույնն է ուղիղ եթերում դիտել լրիվ ուրիշ զգացողություն է, համակարգչով, ինչքան կարողացա դիտեցի, տպավորված եմ։ Գոհ ես։ Գոհ եմ, այն էլ ինչ աստիճանի, գոհ եմ մեր ելույթից, շնորհակալություն նրանց այդ զգացողությունների համար, ես հասկացա, որ միայնակ չէի այդ զգացողություններում, երեկ երեկոյան է գործընկերների հետ կիսվում էինք, միայն ես չէի հուզվել, փաստորեն արտասվել, շատ շատերը այն պահին, երբ մեր ներկայացուցիչները հայտնվեցին քարտեզի վրա, հա, ամեն մեկ այն աշխարհամասում, որտեղից որ եկել էր, դա խելահեղ հուզիչ փաստ էր, շատերը նաև չեն նկատել, ես էլ առաջին անգամ չէի նկատել 19-ից 15-ը, երբ ժամացույցը ցույց է տալիս, տեսել ես։ Չէ։ 19-15, այսինքն 1915, էլի շատ գեղեցիկ էր, այսինքն այնտեղ շատ մարուկներ կան, որոնք մի քանի անգամ նայելուց հետո ես բացահայտում։ Երկրորդ առիթը կունենանք երկելուց տպավորված եմ ապակցի ժամանակ փաստը։ Ինգային, չգիտեմ, ինչ ասես չեմ ասել։ Մտքիս մեջ ինչ բադ բառ ասես չեմ ասել, լավի մաստով, այո։ Երբեմն լավի մաստով բառերն ավարտում։ Չեն հերիքում։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր Եվրատեսիլին անդրադարձ կատարելու ենք մեր գործընկերուից Օվինարը, ավելի ուշ կպատ մի տպավորությունների մասին եւս, բայց հիմա եկեք հասկանանք, թե այսօր ամսի քանիսն է, 21-ն է, եւ ինչ կարեւոր ու նշանակալից իրադարձություններով է հարուստ պատմության մեջ այսօրը գնացինք առաջ։ 21-ն է այսօր մայիսի, այսօր մշակութային բազմազանության համաշխարհային օրն է, Չեռնոգորիայի անկախության օրն է, Ռուսաստանում Բևեռախույզի օրն է, 1502 թվականի այսօրը Պորտուգալացի ծովագնաց Ժուան դե Նովան հայտնաբերեց Սուրբ Հեղինեի կղզին, 1804 թվականին բացվեց Փարիզի Պեր Լաշես գերեզմանատունը, 1871 թվականին Շվեցարիայի Ռիգի Լերան լաջին բացվեց Եվրոպայի առաջին ատամնանվավոր երկաթուղին, 1904 թվականին Փարիզում ստեղծվեց ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան, FIFA-ն, 1944 թվականին Իսլանդիան հանրակրելով անջատվեց Դանիայից, 1945 թվականի այսօրը տեղի ունեցավ հոլիվուդյան աստղեր Համֆրի Բոգարտի եւ Լորեն Բեքոլի հարսանիքը, իսկ 2011 թվականին Իսլանդիայում գտնվող Գրիմսվոթեն հրավքի ժայթքում ծուխը բարձրացավ 20 կիլոմետր, ինչի հետևանքով մի շարք եվրոպական ավիաընկերություններ հետաձգեցին թռիչքները։ 1265 թվականի այսօրը ծնվել է Դանթե Ալիգիերին, իտալացի մտածող, գրող, իտալերեն գրական լեզվի ստեղծողը։ 1471 թվականին ծնվել է գերմանացի նկարիչ Ալբրեխտ Դյուրերը, վերածննդի ժամանակաշրջանի ամենանշանավոր նկարիչներից մեկը։ 1906 թվականին ծնվել է Վիլի Ֆերերոն, իտալացի դիրիժոր։ 1921-ին ծնվել է Անդրեյ Սախարովը, ռուս գիտնական, ջրածնային ռումբի ստեղծողներից, խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր։ 1922 թվականի այսօրն է ծնվել հայ նկարիչ Արմեն Աթայանը, 1928 թվականին ծնվել է Աբրահամ Ալիքյանը, հայ բանաստեղծ, թարգմանիչ, ԽՍՀՄ գրողների միության անդամ։ 1937 թվականի այսօրը ծնվել է Սոֆիկո Ջիաուրելին, դերասանուհի, վրացական ՍՍՀ ժողովրդական դերասանուհի, հայկական ՍՍՀ ժողովրդական դերասանուհի, ԽՍՀՄ միակ դերասանուհին, որ միջազգային մրցույթներում 7 անգամ արժանացել է Կնոջ լավագույն դերակատարման համար մրցանակին։ 1947 թվականին ծնվել է ֆրանսահայ երգչուհի եւ արտիստուհի Սեդա Ազնավուրը, Շարլ Ազնավուրի ավակ դուստրը։ 1949 թվականին ծնվել է Լյուբով Պոլիշուկը, թատրոն եւ կինոյի խորթային ռուս դերասանուհի, Ռուսաստանի Դաշնության ժողովրդական արտիստուհի։ Ձեզ հեռուստատողներ, մենք վերադարձանք, ժամանակն է ձեզ ներկայացնել մեր հյուրին եւ ներկայացնել նրա աշխատանքները, եւ ընդհանրապես ծանոթանալ մեր հյուրի հետ, ում ողջունենք մեր տաղավարում։ Հիմա Լուսինեն նախ ներկայացնի, հետո կողջունենք։ Ասեմ, որ այս օրերին Երևանում է ամերիկահայ բանասեր, գրականագետ, մատենագետ, թարգմանիչ, հրապարակախոս Հովսեփ Նալբանդյանը։
Բարև ձեզ։ Բարև ձեզ եւ բարի գալուստ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Չնայած որ առաջին անգամը չէ որ Հայաստանում եք, ինչպես ասացիք, 9-րդ անգամ վազակյուն 2 կամ 3 անգամ, եթե կարողություն լինի, ավելի կգամ, ինչու՞ չէ։ Իսկ ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդեն 20 տարի։ 22 տարի։ Ձեր պատմությունը ընտանեկան ինչպես է, ինչպես հասակ ենտեղ նոր ժամանակ։ Այո, ես ծնվել եմ Հալեպում, ծնողներս էլ են ծնվել Հալեպում։ Մեծ հայրս նշանավոր քահանա Գարաբեդ ավակ քահանա Նալբանդյան ծնած է այնտեղ։ Մյուս մեծ հայրս ծնած է Դորթյոլ, հետո փոխադրված է Քիլիս։ Հետևաբար մեր իմ ծնողքս մայրս Քիլիսից է, Քիլիսի ծնունդ է, իսկ հայրս Անտեբի Շարաբեդ է։ Ես 1983-83 թվական ծառայել եմ բանակի մեջ։ Որ բանակի Սիրիական բանակի մեջ, պատերազմած եմ, գրված եմ, վիրավորված եմ եւ ինչպես ազատած եմ, մինչեւ այսօր ինձ համար անորոշ է, որ այդ փախտը ունեցած եմ ազատելու։ Որոշեցի անշուշտ զինվորության վերջին դարին որոշեցի ուսումը շարունակել Հայաստանի մեջ, որպես փանասեր, քանի որ իմ սրտից շատ մոտ էր հայերեն լեզուն, ես մեր ոսկեղենիկին խենթն եմ։ Արդեն նախքան զինվոր գնալս ես բանաստեղություններ կգրեի, հոդվածներ կգրեի, խմբագրական աշխատանքներ կդանեի ընկերներուս հետ եւ եկա Հայաստան, ընդունվեցա Երևանի Պետական Համալսարանի բանաստիրականը, ավարտեցի 1989-ին որպես քրագանակետ։ Այնուհետև վերադարձա Սուրիա, ծառայեցի որպես ուսուցիչ Գիլիգյան Ջեմարանի մեջ 1 տարի, հետո մեկնեցա Եգիպտոս, Ալեքսանդրիա։ 2 տարի այդտեղ ուսուցչություն Բողոսյան ազգային վարժարանի մեջ, վերադարձա Գրգին Հալեպ, Մեսրոպյան ազգային վարժարանի տնօրեն, այդ նույն շրջանին պաշտոնական եղբայրս իմ թուղթերս ուղարկեց եւ մեկնեցա Ամերիկա, Լոս Անջելոս։ Իսկ ինչու, ինչ էիք փնտրում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այ կարծես թե կարծես թե Սիրիան արևելքը ընդհանուր առմամբ ձեր ամբողջ կյանքը անցել էր, հա, այդ։ Այո, այո, որոշ տոկոսը։ Նախ ասեմ, որ որպես դնորեն ահավոր ցածր էր աշխատավարձս։ Ծանր աշխատանք, շատ ցածր էր աշխատավարձը եւ այդ թվականներում սկսած էր ահավոր թանկացում ամեն ինչի մեջ։ Հնագարան է, ուտելիք է, տրանսպորտ է, ամեն ինչ, ամեն ինչ։ Մտածեցի, որ գրնալալ եւ ես անշուշտ մորցա ասելու, որ 87 թվականին որոշած էի իմ հանրակիտարաններս հրադարակելու։ Այդ հրադարակության process-ը Սուրիայի մեջ ահավոր դժվար էր։ Ամեն մեկ քիրք 90%-ով ծայրը ծայր պետք է թարգման վեր արաբերենի։ Պետք է ներգայացվեր, պիտի սպասենք 1 կամ 2 ամիս հաստատման համար, պետք է քիչ մգաշարք տայեր, մարդ գտնեիր եւ այլն, որովհետեւ շուտ այդ ամբողջ խնդիրը շուտ լար գնքային եւ այլն եւ այլն։ Եվ հարս տբակրի չէր, ես այդ մանրամասնությունները բավական լավ գիտեի, որ այդտեղ շատ ավելի դժվար պիտի լար այս ամբողջ հարցը։ Այդ մեկը մեկ ուղղությամբ։ Երկրորդ, մտածեցի, որ Ամերիկայի մեջ որ նոր հայական դպրոցներ կան, հավանաբար ինձի որպես մասնակետ ավելի կարիք կունենան, այդ ալ երկրորդ պատճառը։ Երրորդը, Ամերիկայի մեջ, Լոս Անջելոսի մեջ, քանի որ հայությունը ավելի շատ է, ես ավելի քիրքը տարածելու հավանականություն եւ հովանավորներ գտնելու կարողություն ունենայի։ Այսինքն մի քանի կետով աշխատանքային զուտ, աշխատանքային առումով առավել նախընտրելի պայմաններ էր տալիս Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներում էլ սկզբում ձեզ համար հեշտ չի եղել։ Միևնույն է, աշխատանք հեշտությամբ չեք գտել։ Անշուշտ, եթե որ 0-ին գերտաս, առաջին 10 ամիսը անկորձեի, որը համագարկիչի դիմասն ստեցա եւ ընկերս միան ցույց տվավ ինչպես կբացես եւ կփակես։ Եվ ես ասի, որ այս համագարկիչին ես պիտի դասավորեմ եւ սովորեմ։ Եվ մեքենակրելը շատ արագ սովորեցի։ Անշուշտ հաջորդող 3-4 տարին աշխատեցա մասի շաբաթաթերթի մեջ, 4-րդ տարի մենյու ժամանակ ուսուցչություն եւ շաբաթաթերթ եւ այսպես կամաց-կամաց Վերջին 4-5 տարին ամբողջությամբ նվիրված եմ հայ քիրքի հրադարակման, նոր քիրք ստեղծելու դժվարին աշխատանքին եւ մանավանդ տարածման գործին, որովհետեւ մեր պատանիներուն, երդասարներուն ես կարենամ բացատրել, թե
ամեն ինչ չի գա համագարկիչի մեջ եւ պիտի չլը համագարկիչի մեջ, որպես իրենք հալ գիտնան այս տարբերությունը։ Հետաքրքիր է, որ ամեն ինչ չկա համագարկիչի մեջ, մի գուցե համաձայնվենք, այլ բայց ես չէ լսել, որ ամեն ինչ պետք չի որ լինի համագարկիչի մեջ։ Այո, պետք չէ որ լինի, քանի որ օրինակ այս թիվ 13 Որ մեկն է թիվ 13-ը։ Այդ քո արջերին, այո։ Թիվ 13-ը յանքի շարունակվող շավիղներ քիրքը հրաբարագակրություն է։ Հրաբարագակրությունը ամեն մարդու հետաքրքրությունը հետաքրքրված ձիրի մեջ չէ, ադի մեկ։ Երկրորդ, ինչպես դուք գիտեք, լսած եք գաղափար ունիք, որ հրադարակչական իրավունք գոյություն ունի։ Ահա։ Բզդի օրինակ մտալու համար ասեմ, որ վերջին 10 տարվա ընթացքին աշխարի վրա դպակրված է ավելի քան 7,200,000 անուն քիրք։ Այդ քիրքերուն ընդամենը 5% մտած է համագարկիչի մեջ։ Մեր երդասանքներուն, նույնիսկ մեծերուն, մեծ տոգոս այս թիվերեն դեղյակ չեն։ Հիմա ինչու մնացած 95%-ը չի մտնար։ Ինչպես որ քիչ առաջ ասի, գարտմը քիրքեր մարդոց հետաքրքրություն չի առաջացնել, բայց չի գա համագարկիչի մեջ մնալու։ Բայց մոտավորապես 50-55%-ը հրադարագիչները իրենք չեն փափակիր քիրքը համագարկիչի մեջ մտնա, որպեսզի կարողանան քիրքը վաճարեն, դարածեն եւ այլն։ Բայց եթե որևէ ընկերություն դրամատություն ունի վճարելու համապատասխան գումար, որպեսզի համագարկիչի մեջ, ուրիշ հարց է այդ մեկը։ Հիմա մեր հայ քրոներու 96-97% իրենց քիրքերը համագարկիչի մեջ չի գա։ Լան անոնք արձակ, փանաստեղություն եւ այլն եւ այլն։ Հայաստանի մեջ հրադարակչական իրավունքը գարձեն բավական երկար դարիներ է, եթե չսխալիմ 50 տարի է ավելի է, ընդհանուր առմամբ աշխարի վրա 25 տարի է։ Այսինքն, եթե ամերիկացի նշանավոր քրոմ 2010 թվականին մահացավ եւ իր զավակը կամ հրադարակչական ընկերությունը, որ հրադարակած է իր քիրքերը, հրադարակչական իրավունք ունի, ուրեմն մինչեւ 2035 թվական այդ քիրքերը չի գնար մտնալ համագարկիչի մեջ, եթե ինքը իրավունք չի տա։ Ինչ հետաքրքիր է, որ կան երկրներ, որտեղ գործում են իրավունքները, որտեղ ամեն ինչ կոնկրետացված է, որտեղ հստակ գիտես, թե ինչ կարող է լինել։ Դուք ձեր ելույթներից մեկում ասել եք, որ ճգնաժամը, գիրք կարդալու ճգնաժամը չի վերաբերում միայն Հայաստանին, այլ վերաբերում է ամբողջ աշխարհին։ Ես այլ կերպ եմ ուզում հարցը տալ։ Արդյոք կա ճգնաժամ։ Այո։ Գիրք կա։ Դուք այդպես եք համարում, որ այսօր ընդհանրապես երկրագնդի վրա կա ընթերցանության ճգնաժամ։ Այո, վստահաբար աշխարի վրա այս վերջին քանի դարին, նոր չէ, 7-8 տարին ընթերցանության ճգնաժամ գոյություն ունի։ Այդ հիմնական պատճառները մեկը համացանցի տարածման տարբեր երևույթներն են։ Օրինակ, մեր երդասատները մի քանի երդասատների հետ հանդիպում ունեցա 2 օր առաջ մանգավարժական համալսարանի երկրորդ եւ երրորդ կուրսի ուսանողներն էլ հանդիպում ունեցա, դժբախտաբար անդեղյակ են, կգարձեմ, որ եթե համացանց ունիս, ուրեմն ամեն ինչ կգնաս հարցնել, բայց չէ որ հարցնելը պետք է քիչմը գիտելիք ունենաս, այսինքն եթե մեգումը մասին գուզես իմանան, նվազագույն անոնը պիտի իմանաս, այդ մեգը առանցին թողնենք։ Ընթերցանությունը միջազգային խնդիր է։ Ուզում եմ իմանալ, հասկանալ, նկատի ունեք գեղարվեստական գրականությունը, թե մասնագիտական, թե ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ։ Հիմա անշուշտ մասնագիտական, ինչպես ասիք, համալսարաններում մեջ բարդատիր ընթերցանության ծրագիրներ են։ Ադուք պիտի գարտան։ Բայց իրենք ոչ թե ուզելով, սիրելով է որ գգարտան։ 50-55%-ը սիրելով չէ որ գգարտան, բարդատրված գգարտան։ Բոլորովին տարբեր բան է։ Իրենց ծրագրային աշխատանքին դուրս ուսանողը այստեղ Եվրոպայի մեջ, Ամերիկայի մեջ համարյա ոչինչ գգարտան, համարյա ոչինչ։ Կմտնան համագարկիչի մեջ, Google-ը կմտնան, որևէ հարց ունին, Google-ին հարց կտան, 2-3 տող շատ արագ, քիչ դեղյակ դեղեցություն կանեն եւ դուրս կգան։ Այդ մեկը ընթերցանություն չի անշուշտ։ Այդ դեպքում ինչպես եք նայում այն, այսպես ասած, միջազգային լեզվով բեսթսելերներին, որ գիրքը դուրս եկավ, այլևս չկա այն, որովհետև վաճառվում է թե համակարգչով։ Ես այդ կարծիքին չեմ, ես այդ կարծիքին էի տարիներ առաջ, բայց հիմա երբ շատ ուշադիր եմ եւ հայ երիտասարդությունն է շատ կարդում։ Այստեղ։ Եվ դրսում դու, չգիտեմ, ավտոբուսում, նավում, ինքնաթիռում ամենուր եք մարդկանց ձեռքին գիրք է։ Այստեղ եթե օրինակի համար, եթե դա է ճգնաժամը, չէ, հիմա եթե այստեղ, եթե շատ կարթային իսկապես, ուրեմն դվականակները 300, 400, 500 դվականակ պետք չէ լինար։
պետք է լար նվազակույն 2000, 3000, 4000։ Այստեղ վերջին 5-6 տարին բոլոր քիրքերու 99% դվականակը 300-ից 500-ը։ Սա դակրկրված են։ Չէ, դա գնելու համար, բայց դուք գրադարաններ գնացեք, գրադարան։ Մենք երևի շփվում ենք, բախտ ունենք շփվելու եւ ճանաչելու այնպիսի մարդկանց, ովքեր կարթում են։ Գնացեք գրադարաններ, տեղ չկա գրադարաններում այսօր։ Ես ուրախ եմ, որ ցե մարդիկ գումար չունեն գիրքը գնելու այսա ուրիշ հարց։ Ես երեք ասկային գրադարաններում իրար հերթ է, գրքի համար։ Ես երեք ասկային գրադարանն եմ։ Ես ճիշտ ձեր հարցումը հարցած եմ։ Ինձ էսին, այո, գալիս են գարթալու, բայց փավարար չէ։ Պետք է 30-40% ավելի քան, որ ցեր ասած մագարտագին ասն։ Ինչ կվերապերի բեսսելերներ, բեսսելերը գիտեք ինչպես է։ Ուրեմն եթե 10 տարի առաջ Ամերիկայի կամ Եվրոպայի մեջ բեսսելեր գար, օրինակ, քիրքը հրադարակվեց 3 միլիոն դվականակ, ծախվեց 2 միլիոն 200 հազար կամ 2 միլիոն 300 հազար բեսսելերը համարում։ Հիմա նույնն է։ Բայց չէ՞ որ 10 տարվա մեջ բնակչությունը աճեց, չէ՞։ Ուրեմն այդպես սալերի նույն մագարտակը, որ ուներ 10-12 տարի առաջ, այսօր նույնը չէ։ Իջած է դրամապանական համեմատությունը, իջած է 15-18%։ Ահա այսպես է, որ դասավորը։ Ինչ կվերապերի երդասատներուն քաչալերելու, Եվրոպայի, Նեդերլանդ, Գերմանիա, Ֆրանսիա, Իտալիայի մեջ արդեն նոր ծրագիրներ կան, իսկական քիրք բռնելով գարթալու, թուղթեքի։ Ահա, սա ուրիշ բան է։ Թուղթեքի, ինչու՞։ Ինչու՞։ Բժշկությունը արդեն փաստած է, որ որևէ iPad-ը կամ smartphone-ը, որևէ քրիչ, այո, որևէ բան, որ ճարակայթ ունի, 1 ժամ ընթերցումը համահավասար է թուղթով գարթալու 1 ժամ 20, 1 ժամ 25 ռոպեի։ Ուրեմն 1 տարվա մեջ հսկայական տարբերություն կնա գարթալու այդ տարողության համար, հսկայական տարբերություն։ Բացի այդ էլ պարզ է, գրքով ավելի հաճելի է։ Այո։ Բացի այդ պատճառներից մեկը, որ այսօր ես քանի որ անցյալ տարի եւ արջի տարի, որ Եվրոպայը գտնվեի, 3 տարի առաջ Լոնդոնի թագավորական քրատարանը քացի եւ դեսա աչկովս հանդիպեցա, զրույց ունեցա թե համալսարանական, թե ոչ համալսարանական երիտասարդներու հետ եւ ընթերցանության մասին իրար հետ զրուցեցինք, թե ինչու իրենք եկած են այստեղ քիրք գարթալու, իսկական քիրք գարթալու թուղթը։ Եվ այս բացադրությունները, որ իրենք ալ դեղիագեն, ուրեմն նախնդրած են այլևս միայն օրը 1 անգամ 2 անգամ թիմադեդր մտնան, մենք Facebook-ին թիմադեդր լսենք, արդեն գործածենք այդ բառը։ Թիմադեդր։ Այո, շատ սիրուն բառ է։ Թիմադեդր բառը գործածենք, ինտերնետը համացանց Computer-ը Facebook-ն է, Facebook-ն է, այս։ Երես բուկը սխալ է, քանի որ իրականության մեջ ինքը բուկ չէ, ինքը դեդր է։ Դեդր է, ինքը բուկ չէ։ Ուրեմն, ահա այս տարբերությունները կան, իսկ քիրքի հրադարագության հարցը Ամերիկայի մեջ այս վերջին շրջանին բավական լավ աճած է, ոչ թե ընթերցողներու քանակական աճի պատճառով, այլ երիտասարդության շահակրկրելու տարբեր որակի քիրքեր գարտալու։ Amazon-ը օրինակի համար այնքան լավ զեղչված քիներով գուտա քիրքերը, որ օրինակի համար եթե մեկ iPad-ի վրա նույն քիրքը պետք է դաունլոդ անի, ասենք, ամրագրե $4-5, նույն քիրքը ինքը 50 սենտ, $1 բագասի գծախի Amazon-ի վրա։ Եվ ահա այս տարբերությունները սկսած երիտասարդության ավելի հետաքրքրել։ Եվ նույն Amazon-ը բավականին հայտնի է դարձել ու բազմաթիվ գրքեր այնտեղ գտնելու։ Հսկայական քանակությամբ քիրք գծախ։ Հնարավորություն ու ցանկություն առաջացնում է մարդկանց։ Այո, հայերեն քիրքեր արդեն։ Բայց իհարկե կարող ենք թե ես թե Լուսինեն համաձայնվել, չնայած մի քիչ տարբեր կարող են լինել մեր պատկերացումները, այսօր շատ ժամանակ երիտասարդությունը ծախսում է տարբեր բաների վրա ոչ ընթերցանությամբ, բայց իհարկե կան մեծ որոշակի տոկոս մարդկանց, ովքեր վերադառնում են գիրքը, սիրում են գիրքը, երբեք չեն հեռացել գրքից, եւ կար, չէ՞, արտահայտություն, ասում եմ, միշտ հիշեք, գիրք կարդացող մարդիկ ղեկավարում են միշտ նրանց, ովքեր դիտում են հեռուստացույց, հիմա պետք է հակառակը ասել։ Գիրք կարդացող մարդիկ միևնույնն է, միշտ ղեկավարելու են նրանց, ովքեր ամեն ինչ հարցնում են Google-ից, հա։ Այդպիսի եզր կարելի է այսպես կարծել։ Ձեր գրքերին, քանի որ ժամանակը սպառվելու։ Այո, հայագիտական ուղղվածություն ունեն, որն է ձեր նպատակը։ Այսքան գրքեր երիտասարդ տարիքում հասցրել եք այնպիսի քանակություն ապահովել հրատարակված գրքերի, որ նախանձելի է շատ գրողների համար։ Վերջինը, որ ապրիլ 30-ին լույս տեսավ, ես գփափակեի ապրիլ 24-ին հարյուրամյակին այստեղ լալ, այս գրքի պատճառով ապրիլ 30-ին լույս տեսավ, ասի որ երկու գրքերը միասին պետք է բերեմ, որպեսզի նախորդը հունվարին լույս տեսավ։
Վերջին քիրքը մատենագիտություն է, հայ քիրքը Ամերիկայի մեջ։ Այս քիրքի ծրագիրը ես նախորդ ունեցած եմ Ամերիկայի քիրքի պատմություն, որ հրադարակած եմ 2011 թվականին։ Այդ քիրքը բոլորովին դարբեր է այս մեկին, ինչով այդ նախորդ քիրքը այփենական կարգով էր, այս մեկը ժամանակակրական կարգով է։ Այդ քիրքի բացատրականի մեջ խոստացած էի, որ ես պետք է մոտիկ ապագային հրադարակեմ նոր քիրքը, ավելի ջոխացած, ավելի ես այդ բաց թողումները կդածեմ, քիրքեր կդածեմ, որ այստեղ ազգային քրատարան ունի, ակադեմիան ունի, ոչ մեկ քրատարան չունի այդ քիրքերը։ Ժամանակին մարդիկ 1920-50-ական թվականներուն հագա խորհրդային եղած են, տարբեր գուսակցություններով անդամ եղած են, չեն ուղարկած իրենց քիրքերը եւ ընդհանրապես հրադարակած են 100-200 օրինակ, այդ քիրքերը բաժնած են իրենց ընտանեկան ասկագաներու, բարեկամներու, ընկերներու եւ մնացած է դուներու մեջ։ Սա հավաքագրական աշխատանք է, Ամերիկայում հրատարակված բոլոր գրեթե բոլոր։ Գրեթե բոլոր։ Ես կարծում եմ, որ 98%-ն է, 90%-ն է։ Ես արդեն գիտեմ, որ 100-120 քիրք, 3 քրող իրենց քիրքերը ինձ ժամանակին չգրցան հասցնել, ստիպված պետք է հրատարակեի, ժամկետ դրածեի։ Ուրեմն 98%-ն է Ամերիկայի հողի վրա հրադարակված քիրքերով, որ սա կարևոր նախաձեռնություն է, հետաքրքիր է, ունեք գործընկերներ, որոնք հայաշատ այլ երկրներում են ապրում, նրանց հետ համագործակցել, կամ դուք պատկերացնում եք, օրինակ Ամերիկայում ձեր միսիան կատարելուց հետո տեղափոխվել օրինակ Ֆրանսիա, որտեղ ևս մեծ հայկական համայնք կա, որտեղ ևս կարելի է այսպիսի աշխատություն ունենալ։ Ինչու՞ չէ, թող հրավիրեն, ինձ դեղ թողան։ Եվ ես քիրքերը սկսեմ հավաքել, քրատարաներու հետ կապ հաստատել, քրատարաներու ցուցակներ են օգտվել։ Այս քիրքը միջայլոց բավական 3-4 տարիներու աշխատանք է։ Այստեղ գա 3046 քիրք, քրքուկ եւ հուշամատյան, մատենագիտական աշխատանքի իր մագարտակի եւ որակի մեջ միակն է Ամերիկայի։ 2011-ի քիրքը, որ նվիրած է հայ դպագրության 500-ամյակին, այդ քիրքը առաջին էր ամբողջ սվիրքի մեջ։ Այդ քիրքը պատճառ եղավ, որ ինձ մեն հետո եգիպտահայ դոկտոր Բայրամյանը հրադարակեց հայ քիրքը Եգիպտոսի մեջ, հետո Լիբանանը, նույն ժամանակ Իրանը։ Ուրեմն առաջին ամերիկան լույս տեսավ, ես գերեվի ռավիրան։ Ես հետաքրքիր նախաձեռնություն եմ, կարծում եմ բազմաթիվ այլ գործեր, որոնք մեր հայրենակիցները անում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չթերագնահատելով եւ ոչ մեկին, բայց սա շատ կարեւոր է ֆիքսել, հասկանալ եւ կոնկրետ նշել ամերիկյան հողում, ամերիկյան իրականության մեջ տպագրված բոլոր գրքերը, եթե դες ինչ որ բան կարող է հետաքրքրել, ապա Յոսեֆ Դանկբանցյանի աշխատության մեջ կարելի է գտնել։ Այո, այս գիրքը եւ հետաքրքրական այն է, որ այստեղ մասնակցել մարդիկ կային, որոնք գիրքերով հետաքրքրված են, զարմացած էին այս վերջին մեկ շաբաթը լսելով, որ առաջին գիրքը տպագրված է 1857-ին։ Նյու Յորքի մեջ 1857 թվականին քիրք տպագրված է։ Առաջին քիրքը։ Քիրքի հարցեր տակ 1857-ին դա էր ամենածավալուն գիրքը ողնել։ Աբաշխարացուց կրոնական քիրքեր էին, առաջին 30 տարին կրոնական քիրքեր էին, հետո երբ որ գուսակցությունները հիմնավորվեցան, գուսակցությունները ստեղծեցին իրենց տպարանները, մամուլը եւ այսպես սկսան գամաց-գամաց։ Քիրքը չէ, 1857-ին հայկական գիրք Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1800-ականներին, ինչպես նկատում եմ, հիմնականում աստվածաշնչից, այո, առաջին 30 տարին մոդալ, այո, առաջին մոդալովս 25-30 տարին մեծավ մասամբ կրոնական նյութերային, ավետարանի մեկնություններ, կրոնական թեմաներով հրաբարագակրական կորձեր եւ այլն, այդպիսի նյութեր էին։ Հետո կամաց-կամաց սկսավ ցարաշալի հնարավորությունը տալիս ժամանակը գնալ։ Ու հետաքրքրում է, ուզում ես գտնել, կարող եմ օրինակ ես մի օր գտնել։ Սա շատ հետաքրքիր է, 1874-ին է տպագրվել, Սիրո խրատներ Տաճկաստանի քրիստոնյա կնիկներուն համար։ Հետաքրքրական է։ Քեզ հետաքրքրեց Սիրո խրատները Տաճկաստանի կնիկներուն համար։ Հա, այս գիրքը օրինակամար ես ալ կպապակեի գտնել, բայց գիրքերը կա ընդհանրապես գոյություն չունի։ Օրինակամար գիրքեր կա, մենք կտած ենք այդ տվյալները ուրիշ գիրքի մեջ տպագրված դերեգությունը, այսինքն քիրքը գոյություն չունի, հավանաբար քրատարանի մեջ ալ չի գա, ուրիշ տեղ գրված է այդ քիրքի մասին, օգտված ենք այդ դերեգությունը։ Լուսինե, դու կարող ես փնտրում, չգիտես զուտ այս գրքի մասին հայտարարությունը դնում ես քո երես
դիմատետրի մեջ։ Դիմատետրի մեջ, այո, եւ քո դիմատետրը կարդացող շատ այցելուներ ունես։ Չգիտես շատ հետաքրքիր է։ Խնդրում ես, ում ընտանիքում է պահպանվել այս դիմքը։ Շատ հետաքրքիր խրատներ կլինի նա իր Տաջկաստանում, սա հատկապես վերաբերում է երևի թե այն կնիկներուն, որոնք հանկարծ հնարավոր է սիրահարվեին մուսուլման համար, որտեղ ընդեղ նշված է քրիստոնյա կնիկներուն համար, շատ է քրիստոնյա բառը, այնուհետև շատ հետաքրքիր է, սա չկա, այսինքն այս դիշքը չեք գտել, ես չեմ դեսած, եթե ինձ շատ խնդրես ասես, ես կփնտրեմ, շատ եմ խնդրում, որովհետև այսօր էլ Տաջկաստանում քրիստոնյա կնիկներ կաբրին, գան եւ որպես իրենց ուղարկեր, այնքան չէր գրած այդ ժամանակ, այո, շատ հետաքրքիր է ժամանակներով առաջ, շատ այս անուններ կա, որ ուղղակի զարմանաս եւ գմտածես, արդյոք այդ ժամանակ եւ ճշմարտությունը այն է, որ այդ ժամանակ սովորություն չունեին քրկերու վերջնամասին գրելու դպականագի թիվը։ Ես կփափայի քեի իմանալ, որովհետեւ դուր համացան հասկանալ պատկերացնել, քանիսի մոտ պահպանված կարող է լինել։ Այո, այո, կամ քանի հոգի կարդացած կարող է լինել այդ քրկը։ Շատ հետաքրքրական երևույթ է, քանի որ ժամանակ են այդ մարդիկ այդտեղ քրատարաններ չի գար, որովհետեւ այսինքն գար ամերիկյան, բայց հայկական քրատարան չի գար։ Ժամանակներում գիրքը ընդհանուր առմամբ շքեղություն էր, հա, միմյանց պետք է փոխանցեին, ընդերցեին, որովհետեւ միակ տարբերակն էր ինֆորմացվելու, տեղեկություններ ստանալու, ոչ միայն գեղարվեստական ժամանցը ապահովելու համար։ Սիրելի հեռուստատեսողներ, պաստորին այս աշխատությունը կարելի է համարել, եթե օրինակ մենք նստում ենք ու մտածում ենք, ինչ հետաքրքիր բան կարելի է ընթերցել, որ կապված է մեր պատմության հետ, կամ շատ տարատեսակ այո, կյանքում մենք կմտածենք, որ գոյություն ունի այդպիսի գիրք, Տաճկա, Տաճկաստանի քրիստոնյա կնիկներու համար։ Իմացավ Լուսինեն, եւ բազմաթիվ այլ աշխատություններ, շատ հետաքրքիր, ինչեւ վերջին տարիները այսպիսի գործ արվել է ընդհանրապես։ Չէ, առաջին եւ միակ անող ես։ Բայց ես գարձում եմ ոչ մեկը վիճանի, քանի որ այս մեկը ոչ թե միայն բրբդելու հարցն է, չափազանց աշխատադար լինելու հետ միասին շատ ժամանակ գենթատրի, շատ շատ համեմատել, գտնել, գտնություն պետք է լինի մեջը եւ այլն եւ այլն մարամասությունները, ուրեմն այս քիրքը 35 էջ ավելի էր, ես 35 էջ զեղչած եմ այն քիրքերը, որ ես բավական մեծ քրատարան ունիմ, ավելի քան 5000 օրինակ 8 լեզուներով, այս քիրքերում մոտավորապես 800-900 քիրքերը իմ քրատարանից մեջ կան, ես ուրեմն փոխանցագությունները, գարտը, քիրքերու մասին մեկնաբանությունները ռադիո եւ այլն, եւ ստիպված թուրսանեցի, որովհետեւ չքննադատեն, թե միշերուն մասին ինչու այդպես չես գրած, 35 էջ է թուրսանեցի։ Այսօր ժամը 15-ին Ավետիք Սահակյանի անվան գրադարանում, ինձ համար հարազատ մի վայրում, իր հեռուստատիտողները իհարկե քիշեն։ Ինչ էլի գրադարանը։ Քո սիրելի գրադարանը, էլի ես նաեւ մեղավորը եղա, չէ՞, քեզ բացահայտեցի իմ ծրագրի շնորհիվ։ Այո, այո, ժակի ծրագրի։ Ձեր ողջույններ տնօրինությանը եւ բոլոր աշխատակիցներին, այնտեղ լինելու է շնորհանդեսը ձեր երկերին։ Այո, ժամը 3-ին այսօր Ավետիք Սահակյան քրատարանին Դիգին Հասպիկ Ղարաբեդյանին գանխայի շնորհակալություն գայնեմ, քանի որ շատ բարեացակամ կտնվեցավ եւ շատ լավ օգտակարություն ունի իմ քրկերու շնորհանդեսը բարձր մագարտակով կատարել։ Նա ստեղծեց այս առիթը, որ նաեւ միասին զրուցենք եւ հետաքրքիր բաներ բացահայտենք մեզ համար։ Ի դեպ գրադարանը գտնվում է հարապետության հրապարակ մետրոկայարանի ճիշտ կողքը։ Ճիշտ մետրոկայարան, եթե ոչ։ Այ, օրինակ, քիչ առաջ ասում եք, Ավետիք Սահակյանի գրադարանի ընթերցասրահում երբեք նստելու տեղ չկա։ Իսկ դուք ասում եք ժողովուրդը չի կարդում։ Գեծ, գեծ, շատ։ Մենք ուզում ենք, որ ավելի կարդա։ Եվ մյուս շնորհանդեսը հաղորդի փոքր է ընթերցասրահը։ Գրողների միությունում երբ է տեղի ունենալու։ Հաջորդ երեքշաբթի, ամսում 26-ին, գրգին ժամը 3-ին, գրողներու միության տան մեջ, գրգին քրկերու շնորհանդեսը դիտելն է։ Շնորհակալություն, որ եկաք, շնորհակալություն ձեզ աշխատանքի համար եւ նորանոր հաջողություն։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ ընդունեցիք եւ այսպես հաջելի զրույց ունեցանք։ Մեծ հաջողքով եւ վստահ ենք, որ դուք եք սիրելի հեռուստատիտողներ, հարցեր կունենաք, որոնք մենք չտվեցինք մեր հյուրին, ժամանակը սուղեր, թե չէսպես կարող էինք անվերջ նստել խոսել քաղաքացիական մասին, դուք եք կարող եք մասնակցել անպայման շնորհանդեսին եւ այնտեղ ունենան, չէ՞, դերձողները ձեզ հետ շփվելու, ձեզ հարցեր ուղղելու հնարավորություն։ Իսկ մենք որոշակի դաթարից հետո կվերադառնանք։
Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, բոլորիդ նորից մաղթում ենք լավ ու հաճելի օր, հուսանք, որ այսօր ձեր նախանշած ինչ-որ ծրագրեր կհասցնեք հաջողության, եթե ոչ, ինչ ասեմ, շաբաթը, հերթական շաբաթն ավարտվեց, գալու է, բայց նոր երկու շաբթի և կարելի է նորից հույսով, հավատով լցվել աշխատանքին։ Մեր տաղավարում դեսպաններ իհարկե եղել են, և երկրի բարձրաստիճանն, այսպես ներկայացուցիչներ տարբեր երկրների, և բարի կամքի տարբեր դեսպաններ, բացի Անջելինա Ջոլիից, բնականաբար ցավոք դեռևս։ Եվ ունենք հյուր, ում հետ արդեն առիթ ունեցել ենք հանդիպել, բայց այն ժամանակ նա դեռ այս կարգավիճակում չէր հայտնվել։ Եվրոպայի ազատ մամուլի դեսպանը Հայաստանում Վրույշ Թադևոսյանն է մեր հյուրը։ Ռադիո հաղորդավար, հեռուստահաղորդավար Վրույշ, բարև Վրույշ, ողջունում ենք։ Ուրախ ենք իրականում առանց այն որ կան չէ մարդիկ ասում են ուրախ ենք, բայց այն պրոստի թաքուն նախանցում են, չկա, ընդհանրապես չկա, բարով վայլես, լավ աշխատես, կարողանաս ճիշտ ներկայացնել այն ինչ որ պետք է ներկայացնել, այսինքն բացի կոնկրետ պաշտոնից որոշակի պատասխանատվությունը, որ դու ներկայացնում ես Հայաստանը, ինչ է սա և ինչպես ստացվեց։ Նախ շնորհակալություն, շատ լավ խոսքերի համար, սա ստացվեց հետևյալ կերպ, դիմեցի ծրագրին, այսինքն ինչպես բոլոր եվրոպական ծրագրերը ու բոլոր նախաձեռնությունները, սա եւս հայտարարությունով էր, որին կարող էին դիմել որոշակի չափանիշներին համապատասխանող մարդիկ։ Այդպես դիմեցի ծրագրին, ստացվեց, որ համապատասխանեմ բոլոր այն չափանիշներին, որոնք եւ բոլոր այն պահանջներին, որոնք դրված էին։ Ընտրվեցի, հանդիպեցինք Մոնտենեգրոյում, նախանշվեցին բոլոր արդեն ծրագրերը, բոլոր հետագա քայլերը, բոլոր անելիքները։ Եվրոպայի ազատ մամուլի դեսպան Հայաստանում իրենից ներկայացնում է մի փոքր ավելի ընդհանրական գաղափար, որը ոչ թե պարտավոր է անել քայլեր, որոնք ըստ էության դեսպաններն են անում, այլ պարտավոր է աջակցել մի մեծ ծրագրի, որը ամբողջ Եվրոպայում կատարում է ուսումնասիրություններ խոսքի ազատության ոլորտում, խոսքի ազատության ազատ մամուլի ոլորտում։ Ես կներկայացնեմ Հայաստանը ու կներկայացնեմ հայաստանյան իրավիճակը, կներկայացնեմ Հայաստանի վերլուծությունները, կներկայացնեմ այդ ամենը։ Հայաստանում իրավիճակը շատ հետաքրքիր է, շատ ծանր է։ Չէ, բայց հետաքրքիր է, հիմա ասեմ իմ պատկերացմամբ, ինչն է ծանր այստեղ։ Ես հիշում եմ մի քանի ամիս առաջ, թե մի տարի առաջ, բոլորովին վերջերս ոչ հեռավոր ապագայում, երկրի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը, կարելի ասել ամենաբարձր պաշտոնյաներից մեկը, փորձելով ցույց տալ, որքանով է մամուլը ազատ, նույնիսկ շատ լավ հիշում եմ, որ այսպես խոսք ուղղելով, «Այ դու Լուսինե, ինչ ասես, ասում ես եթերում և ինչ ասես, գրում ես, երբ մտկովդ ինչ անցնի, խելքիդ ինչ փչի, քեզ որևէ մեկը ասել է, որ աչքիդ վերևը ունք կա»։ Իհարկե մի վարկյան այսպես կարկամեցի, մտածեցի, որ իսկապես ինձ ոչ ոք չի ասել այսքան ժամանակ աչքիս վերևը ունք կա թե չէ, լրագրողները լրիվ ազատ են, իմ կարծիքով չափից շատ են ազատ, ես եթե լինեի երկրի նախագահը, ես հաստատ սահմանափակումներ կդնեի, բայց մեր նախագահը այդ մի հարցում սկզբունքային է շատ, եթե նա խոստացել է, որ պիտի լինի մամուլի ազատություն, նա ամեն ինչ անում է դրա համար, որ լինի մամուլի ազատություն, բայց սանձարձակության է վերածվել մեր մամուլը, սա մի կողմից սանձարձակություն, մյուս կողմից դու ազատ ես, հանգիստ ես վերևից եկող ճնշումների հարցում, բայց ժողովրդի մասայական ճնշման և մասայական բռնությունների առարկա ես դառնում, այսինքն այստեղ քեզ ոչ թե սահմանափակում է քո ազատությունը, ոչ թե կառավարությունը, իշխանությունը, այլ քո ազատությունը սահմանափակում, ոտնահարում, քեզ ակացիներով չգիտեմ ինչեր է անում, հասարակությունը։ Այսա մտնում է խոսքի ազատության այդ հատվածը, միանշանակ մտնում է, որովհետև նախ սկզբից անդրադառնամ սանձարձակությանը, սոցիալական մեդիան այսօր մեր ընդհանրապես ամբողջ մասնագիտական ոլորտում ասեմ, առաջացրեց քաոտիկ իրավիճակ, երբ որ բոլորը կարող են ասել ամեն ինչ ամեն մեկի մասին, բայց դա ոչ մի ձև չի վերահսկվում, եթե դա հիմնավորված տեսակետ է կամ հիմնավորված միտք է, որ արտահայտվում է, դա կարելի է ընդունել, այլ հարցը, որ դա ներկայացվում է որպես մեդիա արտադրանք, մեդիա պրոդուկտ է ներկայացվում, Լուսինե Բադալյանը կարող է Facebook-յան իր էջում ասել ինչ ուզում է, եթե դա սխալ է, եթե դա ճիշտ է, դա այլ հարց է, բայց դա դառնում է մեդիա արտադրանք, այսինքն կայքերը դա դարձնում են
հրապարակում։ Այսա ինչքանով է ճիշտ, այ դուք որպես եվրոպական ազատ մամուլի դեսպան, մենք քննարկենք։ Իհարկե սկզբնական շրջանում դա շոյում է քո ինքնասիրությունը։ Երկրորդ շրջանում դուք որ շարունակեն շոյել քո ինքնասիրությունը։ Ոչ, քեզ թվում է, որ դու քեզանից ինչ-որ մի բան ներկայացնում ես, որ մամուլը քեզ վրա ուշադրություն է դարձնում։ Իհարկե անհեթեթություն, Facebook-յան էջում դու որևիցե բան գրում ես ընդամենը քննարկելու համար քո ընկերների կամ հասարակության հետ, հա, տարբեր կարծիքներ լսելու, երբ դա դառնում է մեդիա, ապրանք, այսպես ասած, դա արդեն դառնում ավելի լուրջ, հա, միևնույնն է մենք շարունակում ենք, այսինքն դա դառնում է բայց բառը մտքիցս թռավ, կոնկրետ միտք քննարկման ոչ ենթակա, հասկանում եք, այստեղ նաև մեկ այլ կողմից դիտարկենք, ցանկացած մարդ, որևէ մի, եթե այդ մարդը չլինի հեղինակավոր անձնավորություն, նրա մտքերը չեն դառնա նման մեդիա արտադրանքներ, բայց նաև դա վերածվել է մեկ այլ ոլորտի արդեն ծայրահեղության, ստեղծվում են մարդիկ, արհեստական կերպարներ, ովքեր, այսինքն եթե որևէ կայք ուզում է ազատ խոսի, դրա համար ասում եմ մեր երկրում չկա ազատ խոսք, եթե նա ուզում է ազատ խոսի, նա ստեղծում է ինչ որ երրորդ անձնավորություն, որի գրված Facebook-յան ստատուսը տանում է իր կայքում դնում, սա խառնում են, սարքում են քաոտիկ իրավիճակ, որը մեզ համար ըստ էության դառնում է, ազդում է մեր լսարանի գիտակցական մակարդակի վրա։ Իրականում բայց այստեղ այս ուղղակի, քանի որ ավելի շուտ է հնչել այդ միտքը, մենթալիտետն է, ազգային մենթալիտետը, որը շատ լուրջ խնդիրների առաջ է կանգնեցնում։ Սա արդեն մյուս կողմն է, նույն մարդիկ, այո, իրավունք ունեն շատ թեմաների մասին ազատ խոսել, բայց հանրային ճնշումը, որ օրինակ Լուսինե Բադալյանը իրավունք չունի այսպիսի տեսակետ արտահայտի, դա արդեն նոր ճնշում է մեր ազատ խոսքի վրա։ Բայց մեդիան բացի ստատուսային ու բլոգային աշխատանքներից շատ ավելի կարևոր խնդիր ունի մոնոպոլացման, օլիգարխիայի քաղաքականացման, որը ամենակարևորն է։ Այդ առումներով մեդիան մեր ավելի է դժում ու ավելի լուրջ խնդիրներ ունի, եւ որքան էլ ասենք ազատ է մեդիան, ազատ խոսքը, Facebook-յան ազատ խոսքը դեռ չի նշանակում ազատ մեդիա։ Այո։ Այո։ Իրականում եթե փաստենք, եթե անկեղծ խոսում ենք, մենք այսօր այդքան ազատ մեդիա չունենք, մենք ունենք ազատ Facebook, ազատ համացանցային, ինչ որ դաշտ, որտեղ այնուամենայնի որոշ բացառությունների դեպքում վերահսկողությունը իհարկե լինում է, դա կա։ Ձեր հնչեցրած խոսքին ուղղակի հակադարձեմ, որ ես կարծում եմ, որ պարզապես անհատականությունները կարող են ստեղծել իրենց համար անուն եւ մեծ հետևորդներ հավաքեն, այսինքն պարտադիր չէ լինել հեռուստատեսությունից եւ ռադիոյից կամ որևէ նախագծից հայտ նի մարդ, ես պատկերացնում եմ, օրինակ մեր տանը կա այդպիսի մեկը, եթե մի փոքր ժամանակ տրամադրի, քայլ առ քայլ քո ասածը, եղբայրս սիրում է գրառումներ կատարել եւ բավականին հետաքրքիր, ու արդեն նրա գրառումները վերցնում եւ օգտագործում են այլ լրատվամիջոցներ համացանցային, ու քո ասած այդ տարբերակը նույնիսկ նա հաճույք է ստանում այդ առաջին շրջանում, երբ փորձառում եմ ասեմ, որ դա հաճույք է միայն առաջին շրջանում, դրանից հետո կյանքդ վերածվում է դժոխքի, այնպես որ շատ մի ոգևորվեք։ Որքա այսպիսի մի բան եվս, եվ Լուսինե, քեզ էլ իհարկե ուղեմ հարցս, կա նոր տարբերակ խոսքի ազատության պատրանք ստեղծելու, այսինքն երբ կա թույլտվություն ամեն ինչի մասին խոսելու, կամաց կամաց հանրությունը արդեն գլուխ չի հանում որն է իրական, որը կեղծ, եւ այս խառնաշփոթի մեջ իրականում կարևոր գործերը արվում են այնպես, ինչպես որ պետք է, իսկ ընդհանուր աղմուկը շատ տարբեր կարող է լինել։ Սա եթե համապատենք օրինակ հարևան մեր հակամարտող պետության հետ, որտեղ ամեն ինչ փակ է, որտեղ այսպես ժառանգաբար շատ բաներ փոխանցվում են, ոչ ոք չի կարող շատ բաներ բարձրաձայնել եւ այլն, համեմատած մեր երկրի իրականության հետ, այո, թվում է թե որ մեզ մոտ շատ ազատ է, բայց գլոբալ առումով մեկ այլ տարբերակ կա աշխատանքի, թողնել թող խոսեն ամեն ինչի մասին, խոսքի ազատությունը տանում է խոսքի արժեզրկման, ինչ կարող եք ասել։ Տեսեք, ձեր նշած երկրների հետ, մեր հակառակորդ երկրների հետ, ինչպես նաև երրորդ աշխարհի շատ երկրների հետ, Հայաստանը խոսքի ազատության մակարդակով դեռևս շարունակում է մնալ անազատ երկրների ցանկում, ազատ մամուլի տեսանկյունից։ Արժեզրկված խոսքը ըստ էության բոլոր ժամանակներում միշտ ստեղծվել են պատրանքներ,
քողարկելու համար այն կարևորը, որը տեղի է ունենում այս պահին այստեղ։ Իսկ կարևորը միշտ պետական որոշումներն են։ Եթե մենք նայենք շատ կարճ ժամանակով հետ նայենք, կտեսնենք, որ մեր երկրում բոլոր կարևոր խնդիրների, բոլոր կարևոր որոշումներից առաջ ստեղծվում է մեկ այլ խառնաշփոթ, որով ըստ էության ամենակարևոր որոշումները քողարկվում են շատ գեղեցիկ, եւ այդ ամենը արվում է զանգվածային լրատվամիջոցների շնորհիվ եւ միջոցով նաեւ։ Այստեղ զանգվածային լրատվամիջոցները գործիք են ու ամբողջ աշխարհում ըստ էության շատ կարևոր գործիք են, որով ղեկավարվում է մի ամբողջ քաղաքականություն, առաջ է տարվում մի ամբողջ գաղափար է առաջ տարվում, բայց արժե զրկված խոսք ըստ էության չի կարող լինել լրատվականներում, որոնք նայում են մարդիկ, չի կարող լինել թերթերում տպագիր, որոնք կարդում են մարդիկ։ Այսինքն մեզ համար, մենք եթե մենք նաև կարդալուց ու դիտելուց բացի ունենք նաև սոցիալական ցանցերի հնարավորություն կարդալու եւ այլ, շատ մարդիկ դա չունեն, որքան էլ զարմանալի հնչի։ Ու այսօր նրանց համար, ասում եմ, լրատվական հաղորդումներ կամ թերթեր չեն կարող արժե զրկված խոսք ունենալ, որովհետև յուրաքանչյուր հրատարակում ունի իր լսարանը։ Բայց այդ հաղորդումները ու դրանց բովանդակությունը կրկին ուղղորդված է։ Ուղղորդված է այն քաղաքական ուժի կողմից, որը ղեկավարում է տվյալ լրատվամիջոցը, ուղղորդված է այն ֆինանսավորող աղբյուրի կողմից, որը եւ այլն տարբեր։ Բայց դա բնական է, ոչ թե մեզ մոտ է, սկզբում որենա բոլոր երկրներում էլ կարելի է գտնել։ Կան երկրներ, որտեղ այդքան մեծ ազդեցություն ու այդքան մեծ ներգործում չունի ֆինանսական խողովակը հենց տվյալ մեդիայի վրա։ Պարզ է, քանի որ մեր ժամանակը արագ սպառվում է, մենք կարող ենք այս թեմայով շատ զրուցել հետաքրքիր։ Արդեն տեսնում եք որևիցե ճանապարհ կամ հաստատ սա բավականին լուրջ կարգավիճակ է եւ բավականին պատասխանատու, հա, եթե քեզ կնքել են այդ անունը, դա նշանակում է, որ դու ունես բազմաթիվ անելիքներ։ Դու կարծոք տեսնում եք տարբերակ թեկուս տարիների ընթացքում որոշակի կարգավորումներ մտցնելու համար ասպարեզում։ Շատ վստահ չեմ, որ որոշակի կարգավորումներ կարող են լինել, բայց խնդրի սպառ վերացում դժվար թե լինի, որովհետև ես դες լսում էի սկզբում, մենք երբեք Եվրոպա չենք դառնա։ Միայն նրա համար, որ մի կողմից դա ձեռք չի տալիս մարդկանց, ովքեր ղեկավարում են մեր պետությունը, եւ մյուս կողմից նրանց, ովքեր չեն, շատ դժվար կփոխեն մենթալիտետը, ազգային մտածելակերպը։ Եվ իրականում մենք Եվրոպայում չենք գտնվում։ Մենք մեջ տեղում ենք, ամենակարևոր այնքան կարևոր կետում ենք, որ ինչպիսի ընտրություն ուզենանք, ցանկանանք այդպիսի ընտրություն ունենալ։ Այդ դրա ձեռքն ընկել են կրակը։ Եթե ավելի հստակ լիներ մեր աշխարհական դիրքը, լինեինք կոնկրետ Եվրոպայում կամ կոնկրետ Ասիայում, մենք գուցե ինչ-որ բան կարող ենք այլ տարբերակով։ Իրական խոսքի ազատությամբ ու ազատ զանգվածային լրատվամիջոցների չափանիշով նաև երկրի զարգացվածության մակարդակն է որոշվում, ժողովրդավարության մակարդակն է որոշվում։ Եթե մեկը բացակայում է, մյուսը միանշանակ կբացակայի։ Այսինքն ազատ մամուլի մասին մենք չենք կարող խոսել մի երկրում, որը կոռումպացված է։ Մենք չենք կարող խոսել մի երկրում, որտեղ շատ մեծ է քաղաքական ուժերի ազդեցությունը։ Հետևաբար մենք պետք է տարբերակներ գտնենք մի կողմից, որպես անհատ որոշակի կարգավորումներ անելու յուրաքանչյուրս մեր հաղորդման մեջ, յուրաքանչյուրս մեր հրապարակումների մեջ, հրատարակումների մեջ, մյուս կողմից մենք պետք է ստանանք որոշակի աջակցություն մարդկանց շահագրգիռ կողմերից, դրանք կլինեն եվրոպական կառույցներ, դրանք կլինեն տարբեր կառույցներ, ովքեր կկարողանան, ովքեր ցանկանում են, հա, որոշակի նկարտումներից ելնելով մեր երկրում ունենալ ազատ մարդ։ Այստեղ որոշակի նկարտումները հաջորդ թեման է, որին ընդդիմանում են այլ նկարտումներ ունեցող հոսանքները։ Տեղականը բախվում է գլոբալին, բայց պետք է նայել հավերժական պայքար է, որի արդյունքում հուսամ որ կհաղթի լավագույնը։ Իրականում այսպես է, մամուլը դա երկրի հասարակության արտացոլումն է, ցավոք սրտի։ Մենք իհարկե միշտ պայքարում ենք, որպեսի մեդիան, հեռուստատեսությունը, ռադիոն եւ մամուլը կրթեն ժողովրդին, բայց դա անհնարինի ֆանտաստիկա է այսպես սահմաններից է, որովհետեւ ի վերջո այդ կրթողներն էլ դուրս են գալիս ժողովրդի միջից, եւ երբեք գիտական հոդվածներով դու չես կարող այս ժողովրդին զարմացնել, հետաքրքրել, միայն սկանդալներ։ Դրա համար էստեղ պետք է սկսել շատ ավելի խորքից, կրթական համակարգից, ընտանեկան դաստիարակությունից, սոցիումը պետք է զարգանա, որ մամուլը զարգանա։ Այսօր հակադարձեց իր մեր առաջին բաժ
դաժնի հյուրին, ընթերցանության հետ կապված, ես եւ դու վրույջնել հաստատ նկատում ենք, որ կան մարդիկ, ում սկսում են գրավել շատ լավ հետաքրքիր հաղորդումներն ու թեմաները, որոնց անդրադարձ արվում է եթերում, այսինքն կան որոշակի այսպես խավ մարդկանց, ում չի բավարարում ու տհաճ են նույնիսկ սկանդալային նորությունները, նրանք պատմական, տեղեկատվական, հետաքրքիր ինֆորմացիոն հաղորդումների կարիք են զգում ու ուզում են սպառել։ Նաև մի բան ավելացնեմ, եթե հեռուստատեսությունը կարող է որակապես վատ ազդեցություն ունենալ լսարանի վրա, մեդիա արտադրանքը, չասեմ միայն հեռուստատեսությունը, նաև լավ ազդեցություն կարող է ունենալ։ Այսինքն մենք ակնհայտ վատը տեսնում ենք, բայց վստահ եմ, եթե մենք տանք լավ արտադրանք, նաև լավ կրթություն կար, այսինքն արդյունքը ևս լավը կլինի։ Ես կարծում եմ, որ պետք է փորձել ու չհուսահատվել։ Ես կարծում եմ, որ մի ուրիշ տարբերակ կա, հետևելով շատ իմիջալոց այդ դիմատետրում, անընդհատ հետազոտություն Facebook-ում, անընդհատ հետազոտության նման մի բան է ցանկացվում, փորձում ես երիտասարդներին ուսումնասիրել։ Անհեթեթություններ խոսում են հատկապես հակաեվրոպական կամ հակաորևիցե մի երկրի, անհեթեթություններ խոսում են այն մարդիկ, ովքեր երբևիցե չեն եղել այդ երկրներում, պատկերացում չունեն այդ ամենի մասին։ Երբ խոսում են եվրոպական այլասերություն, ես ինքս էի խոսում երիտասարդ տարիներին այդպիսի բաների մասին, հիմա ինձ համար այնքան ծիծաղելի այդ ամենը, որովհետև երբ դու կողքից լսում ես, ինչ լսում են գլուխը, արջեր եւ ուղի է, ինչ գլուխը տրեցնում են, դա լցվում է, երբ որ մի քիչ սոցիալական վիճակը կլավանա ու երիտասարդները, օրինակ դու եղել ես Եվրոպայում, կամ դուք արդեն դեսպանի հետ ենք խոսում, եղել եք Եվրոպայում, ասացեք, որ փոխվում է ձեր աշխարհայացքը, բացվում են ձեր մտահորիզոնները, եւ դուք հարցերին ուրիշ կերպ եք նայում։ Երկար ժամանակ չէի կարողանում, նաեւ առողջական որոշակի խնդիրներ ունեցա այնտեղ, երկար ժամանակ ես չէի կարողանում ադապտացվել իմ նոր միջավայրի, հայկական, դրանից հետո արդեն, որը լրիվ նոր էր։ Եվրոպան քեզ տալիս է բացարձակ գիտակցություն ու բացարձակ լայնացնում է քո հնարավորությունները։ Մի անգամ էլի նշել եմ եւս կնշեմ, դու չես կարող կիսատ մասնագետ լինել Եվրոպայում, դու պետք է լինես լավագույնը քո գործի մեջ, որպեսզի առաջ գնաս, դու պետք է լինես լավագույնը, որպեսզի ինչ-որ բանի արժանանաս, ու նաեւ պետք է լինես լավ մարդ, պարտադիր չի միայն լավ կրթությունը, եթե դու չլինես լավ մարդ, չլինես պատասխանատու, չլինես պարտաճանաչ, չլինես եւ այլն, շատ որակներով պիտի համապատասխանես մարդ տեսակին, դա եվրոպացի տեսակը չի, դա մարդ տեսակը։ Այո, այս է շատ հետաքրքիր, ասածս ինչ էր չավարտեցի, այ որ մի քիչ սոցիալական վիճակը լավանա երիտասարդները, շատ գնանգան։ Կարող ենք ելնել մի բանի հասնել, այդքան կարևոր չէ, եւ իրականում ուր եք շտապում։ Այո, ուր եք շտապում, նստած ասում խոսում ենք, լրատվական ծրագիրը կարող է մի քիչ լավ այսքան է, լսիներ մնացած մտքերը արդեն կարդակ, երես ուզում եմ ասել, երես փոխանում, երես ինչ տետրում, սա տետրում, բարեկամներ, այսկ մեր հյուրն էր Վրույժ Տատևոսյանը, Եվրոպայի ազատամիտ դեսպանը Հայաստանում։ Մենք հուսով ենք Վրույժի հետ էլի կհանդիպենք, շատ հաճելի։ Ես հիմա նաև ձեզ ուզում եմ հրավիրել մեր առաջիկայում կազմակերպելիք մեծ իրադարձությանը, մեդիա ազատությանն է նվիրված։ Այդ մասինք խոսենք եթերից դուրս, որովհետև արդեն հնարավորություն չկա շնորհակալություն հրավերի համար։ Հրավիրեց, իմացաք, կհանդիպենք վաղը։